Պարոն Բաքոյան դաշնակցությունը չի հերքում շրջաբերական 004-ի գոյությունը, չի հերքում այդ կետերը, որոնք որ գրված են, որ հավանական Արցախի Ռուսաստանի կազմի մեջ մտնելու դեպքում Հայաստանը եւս մտնի, անկախության նվազեցմանը չի հերքում, բայց դրանով հանդերձ իրենք մեղադրում են իշխանություններին, մեղադրում են Արցախը հանձնելու մեջ անկախությունը, որ իշխանությունը իբր գնում է անկախության կորստի։ Ինչպես եք մեկնաբանում իրենց այս պահվածքը, հատկապես որ երեկել դաշնակցության որոշ անդամներ վստահ խոսում էին ԱԺ ամբիոնից, որ իրենք անկախության պահապաններն են։ Գիտեք, նոր ոչինչ չկա, նոր բացահայտում չկա։ Ըստ էության քաղաքական այս ուժի որթեգրած քաղաքականության ամբողջ էությունը տարբեր ժամանակներում միշտ նույնն է եղել եւ ասել, որ հիմա նոր բան է բացահայտվել եւ սա նոնսենս է, կարծում եմ միամիտ մարդիկ պետք է այդպես մտածան, իսկ ով ծանոթ է քաղաքական այս ուժի գործունեությանը, հստակ գիտի, որ պատմության ամբողջ ընթացքում իրենք նույն կերպ են վարվել, ինչ այսօր, եւ Հայաստանի անկախության վաճառքը իրենց համար իշխանության գալու գինն է, եւ իրենք պատրաստվում են դա անել։ Պարոն Բաքոյան, երբ լսում ենք դաշնակցականներին, իրենք չեն ընդունում, որ Արցախը, Արցախի հանձնումը Արեց Շահրամանյանը իր ստորագրությամբ արեցին, նախկին իշխանությունները, երբ ուշադրություն չէին դարձնում Արցախին, չէին զարգացնում, երբ թալաներ ամբողջությամբ, ասում են, ինչ եղել, չի եղել, Նիկոլ Փաշինյանը այդ ամեն ինչ կազմակերպել վերջին 1-2 տարվա ընթացքում։ Տեսեք, թույլ տվեք չհամաձայնել նախ ձեր ասացի հետ, որ իրենք չեն ընդունում, իհարկե ընդունում են, եթե չընդունային, լրիվ այլ վայնասուն կլիներ եւ կնկատեիք, որ ինչ պատերազմից հետո ինչպիսի հրետանի օգտագործեցին երրորդ ուժերի օգնությամբ եւ ինչպես էին պատրաստվում նոեմբերի 9-ին եւ թաքստոսներում եւ նկուղներում, ինչքան հավաքագրած երիտասարդ ուժ ունեին, որ առաջնագից ուղարկելու փոխարեն ուղարկում էին նկուղներ եւ պատրաստում, որ արդեն ինչ որ պահից տեղի ունենա այն, ինչ իրանք պլանավորել էին, եւ հարցակում կառավարության շենքի վրա, ազգային ժողովի շենքի վրա մահապորցեր, այս դեպքում նաեւ ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզյանի նկատմամբ մահապորցը։ Ես կարծում եմ նման ճանապարհով կշարժվային, բայց քանի որ այստեղ իրենց հիմնավորումները բացարձակ գոյություն չունեն, ոչ թե թույլ են, այլ գոյություն չունեն, փորձում են հայտարարությունների մակարդակում առնվազն դա պահել։ Եվ ես կարծում եմ, բարոյական չէ, երբ մարդիկ իրենց երկրի նկատմամբ կարող են նման կերպ վարվել, եւ այս առումով ոչ թե մենք պետք է, իհարկե մենք մեր գնահատականը տալու ենք, որպես ընտրված իշխանություն, բայց ես կարծում եմ, որ ամենամեծ գնահատական տվողը դա Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են, եւ իրենց գնահատականը տալիս են։ Վերջերս Տավուշը հանուն հայրենիքի այդ շարժման ակտիվ ներկայացուցիչներից մեկը Սուրեն Պետրոսյան, ով լքել է շարքերը, հանրայինին հարցազրույց տվեց եւ նշեց, որ թե Սերժ Սարգսյանի, թե Ռոբերտ Քոչյանի թիմակիցները միմյանց հետ ունեն բավականին լուրջ խնդիրներ, ու բացի դրանից երկուսն են սպասում են նրան, որ այլ երկիր իրենց կբերի եւ կհասցնի իշխանության։ Եթե այս ամենը ճիշտ է, եթե այդ մարդիկ ղեկավարվում են այլ երկրից, ժողովուրդը մեկ ուրիշ հարց է բարձրացնում, ասում է, ինչու՞ չեք նման կուսակցությունները, նման ուժերին հեռացնում քաղաքական դաշտից։ Տեսեք, նորից պետք է ասեմ, որ նոր բան ասված չի էլի, այն ինչ մենք ասում ենք, դա վերահաստատում են, որովե նոր բան չկա այստեղ, եւ ի սկզբանե այդտեղ շարժումը իր ներկայացրած գաղափարներից շատ հեռու է, եւ այն ինչի մասին իրենք խոսում են, իրական գոյություն չունի։ Եվ երբ շարժման ինչ-որ
անուններ էին տալիս, սա ճշմարտության շարժում է, սա արդարության շարժում է։ Իրենք գիտեն, որ նույնիսկ իրենք արդար չեն, իրենք անկեղծ չեն, հենց իրենց նկատմամբ, և իրենք իրենց են խափում։ Ոնց են պատկերացնում, որ փողով մարդկանց վերելով, այ օրինակ շարժում առաջնորդելու համար որոշակի գումարի դիմաց դա անել, և գումարներ ծախսել, ասենք, ռուբլիով պոնչիկի, պերաշկի փողը կստանաք, ռուբլի ա մեր մոտ։ Ես կարծում եմ, այստեղ ամեն ինչ ասված է, թե այդ գումարները որտեղից են գալի և ինչ նպատակ ունեն։ Եվ այս մարդկանց մասին խոսել, որ այս մարդիկ անհանգստանում են երկրի համար, երկրի անկախության, սուվերենության, տարածքային ամբողջականության համար, բացարձակ հեռու են, հեռու են այնքան, ինչքան մենք հեռու ենք Հարավային Ամերիկա մայրցամաքից։ Որքանով եք լուրջ ընդունում Գալստանյանի այն խոսքերը, որ Աշունը թեժ է լինելու։ Լուրջ չեմ ընդունում պարոն Գալստանյանի ասացին, չեմ էլ ուզում մեկնաբանել, որովհետև կարող ենք մեր ժամանակը շատ ավելի արդյունավետ ծախսել։ Իսկ ինչ քայլերի եք սպասում, հնարավոր է օրինակ կրկնվի այն, ինչ եղավ հունիսի 12-ին ազգային ժողովի մոտ։ Ես չեմ բացառում նման ուժերից, որոնց թիկունքում կանգնած են որոշ քաղաքական խորհրդարանական նաև ուժեր, այդ թվում ընդդիմության ներկայացուցիչներից Հայաստան Դաշինքը իր ներկայացուցիչներով։ Ես չեմ բացառում ոչինչ այստեղ, բայց Հայաստանում օրենքը շատ հստակ է գործում, և համապատասխան բոլոր քայլերը ձեռնարկվելու են կանխելու իրենց մտադրությունները, թույլ չտալու այն, ինչ իրենք ցանկանում են։ Պարոն Բաքոյան, համաձայն եք վարչապետի այն խոսքի հետ, որ շարժման շահառուները Ռոբերտ Քոչարյանը և կաթողիկոսն են։ Իհարկե, դա ակնհայտ է երևում, ախր այստեղ Հայաստանի Հանրապետության վարչապետը էլի նոր բան չի ասում, ակնհայտ երևում է, որ թիկունքում վարագույրի հետևում կանգնած են այս երկու մարդիկ։ Ռոբերտ Քոչարյանը հասկանալի է, թե ինչու, իսկ կաթողիկոսը ինչ գործում։ Կաթողիկոսի մասով էլ է շատ հասկանալի, և այն դիրքավորումը, որ այս պահին ունի, խոսում է այն մասին, որ կանգնած է, ինքը ևս կանգնած է այս շարժման հետևում, թիկունքում։ Պարոն Բաքոյան, ըստ ձեզ ամսի 22-ից հետո, երբ Գալստանյանը նոր պլանները կներկայացնի, հավաք է նախատեսում, որևէ լուրջ բան կարող ենք իրենցից սպասել, այ օրինակ դեռևս մտքեր կան, հա, դիմության մոտ եւ այլն, դեռևս վստահություն կա, որ կարող են հասնել իշխանապողության, թե դուք կարծում եք, որ սա պարզապես կարող է լինել նաեւ 26 թվականի համար նախընտրական քարոզարշավ, նոր ուժ են փորձում ստեղծել։ Իրենք պարբերաբար փամփուշտներ են օգտագործում, եւ այդ փամփուշտներից մեկը պարոն Գալստանյանն էր, և իրենք համարում են, որ այդ փամփուշտը դեռ ամբողջությամբ չեն օգտագործել, և շարունակում են դեռ այդ փամփուշտը կրակել, որը, եթե նկատում եք, իմ պատկերացմամբ սպառվել է, բայց ունենալով որոշակի ռեսուրս, փորձում են հենց այս փամփուշտի միջոցով քաղաքական դաշտը ակտիվ պահել 2026 թվականի ընտրությունների համար։ Շնորհակալ ենք։ Ձեզ եմ շնորհակալ։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։